Մարտի 24-ին ժամը 10-ի սահմաններում երեք անհայտ անձինք փորձել են մուտք գործել Բյուրեղավան քաղաքի թիվ 21 շենքի բնակարաններից մեկը։ Ըստ նախնական տեղեկությունների, տանտիրուհին ներսից դուռը կողպելով զանգահարել է ամուսնուն, որը շտապել է տուն և շենքի բակում հանդիպելով հիշյալ անձանց պարզաբանում է պահանջել, ինչը վերածվել է վիճաբանության և երրակից մեկը ատրճանակնուղել է տանտիրոջ վրա, ապա ավտոմեքենայով դիմել են փախուստի։ Բնակարանատերը օգնության է կանչել ընկերոջը և նրանք իրենց մեքենայով սկսել են հետապնդել փախչողներին։ Աբովյան Նորգեղի ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրին նույն անձը իջել է մեքենայից, կրկին զենքը պահել հետապնդողների վրա։ Հենց ուզ էր իրան բռնեց, ես ապեր արիտան խոսենք, սա նորմալ կլնի, ոչի բան չի, ինքը գլխով խփեց։ Ես էլ հետե ընգա իր ատենց վրեն, ինքը արդեն հարմարացրել էր զենքը հանել, իրեք հատ կրակի ախպեր։ Ահազանգով մեկնած օպերատիվ խումբը հիշյալ վայրից հայտնաբերել է ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ, լիցքավորված 6 փամփուշտներով, որոնցից 2-ը կրակված։ Ճշտվեց, որ վնասվածքներ ստացած քաղաքացին Բյուրեղավան քաղաքի բնակիչ 1973 թվականին ծնված Կարեն Արաքելյանն է, որը շտապօգնության մեքենայով տեղափոխվեց Աբովյան բժշկական կենտրոն։ Փախուստի դիմասների ավտոմեքենայի պատկանելիությունը պարզված է։ Ձեռնարկվում են որոնողական աշխատանքներ, հանցագործություն կատարելու մեջ կասկածվող մյուս 2-ի ինքնությունը ճշտելու և նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է քննություն, թեմային առավել հանգամանալից կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մարտի 23-ից 24-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքից բացահայտվել է 4-ը։ Բացահայտվել է գողության 6, յուրացման 2, խարդախության և մաքսանենգության 8-ական, կաշառակերության և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 3 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 24-ին արտերկրի մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ մնացական Բիչախչյանին։ Օտարերկրյա պետությունում գտնվող քաղաքացին հայտնել է, որ տղայի 17 տարին լրացել է, նաև անձնագրի վավերականության ժամկետը։ Ցանկանում էր տեղեկանալ, թե կարող է որդին առանց մյուս ծնողի համաձայնության անձնագիր ստանալ։ Նրան պարզաբանվել է, որ օտարերկրյա պետությունում գտնվելու դեպքում 2 ծնողների համաձայնության անձնագիր ստանալու կարգը վերաբերում է միջև 16 տարեկան երեխաներին, իսկ 16 տարին լրացած լինելու դեպքում անձնագրի փոխանակման համար երեխան պետք է դիմի անձամբ։ Տվյալ դեպքում մինչ անձնագիր ստանալու համար դիմելը անձը դիվանագիտական ծառայության միջոցով պետք է կանգնի զինվորական հաշվառման։ Հայաստանում գտնվող քաղաքացին հայտնում էր, որ ամուսինն ունի 2 պետությունների քաղաքացիություն, ազգությամբ հայ է։ Ցանկանում էր տեղեկանալ, թե կարող է ամուսինը դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ Նրան պարզաբանվել է, որ մեկից ավելի պետությունների քաղաքացիություն ունենալը խոչընդոտ չէ, որպեսզի անձը դիմի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, և տվյալ դեպքում հաշվի առնելով, որ անձը ազգությամբ հայ է, ամուսնացած է Հայաստանի քաղաքացու հետ, հետևապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար նրա նկատմամբ գործում է պարզեցված կարգը։ Տվյալ դեպքում դիմումը կարող է ներկայացնել օտարերկրյա պետությունում գտնվող Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայություն կամ Հայաստանի Հանրապետությունում գտնվելու դեպքում անձնագրային և վիզաների վարչություն։ Օտարերկրյա պետությունում գտնվող մեկ այլ քաղաքացի էլ տեղեկացրել է, որ անձնագրում օտարերկրյա պետությունում վավերականության ժամկետը և անձնագրի ընդհանուր վավերականության ժամկետը լրացել է։ Ցանկանում էր իմանալ, թե կարող է լիազորված անձի միջոցով դիմել Հայաստանի Հանրապետությունում գտնվող անձնագրային ծառայություն անձնագիր ստանալու համար։ Նրան պարզաբանվել է, որ 16 տարին լրացած գործունակ քաղաքացին պետք է անձամբ դիմի անձնագիր ստանալու համար։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա մարտի 31-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի ուղել նաև press@police.am, քարտուղարություն@police.am էլեկտրոնային հասցեներին։ Որպես անհայտ կորած որոնվում է 1956 թվականին ծնված Սվետլանա Դանիելյանը, որը փետրվարի 24-ին Բյուրեղավան քաղաքի առաջին թաղամասի 5-րդ շենքից դուրս է եկել և անհայտ կորել։ Սվետլանա Դանիելյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59-06-14-0222-2202-211-07 հեռախոսահամարներով։
Aznagri, օտարերկրյա պետությունում վավերականության նշման եւ ազնագրերի վավերականության ժամկետի մասին։ Եթե հին նմուշի ազնագրի վավերականության ժամկետը դեռ չի լրացել, քաղաքացին կարող է ճամփորդել նշված փաստաթղթով։ Հետևաբար ազնագրում կարող է կատարվել օտարերկրյա պետությունում վավերականության մասին նշում։ Հին նմուշի ազնագրի վավերականության ժամկետը լրացած լինելու դեպքում, եթե դրա ժամկետը չի երկարաձգվել, կարող է 1 անգամ 5 տարով երկարաձգվել։ Նշված գործողությունը կատարելու համար քաղաքացին կարող է ներկայանալ անձամբ կամ լիազոր անձի միջոցով։ Ի տարբերություն նշված գործողությունների, ազնագիր ստանալու դիմումները քաղաքացին պետք է ներկայացնի անձամբ։ Կենսաչափական տվյալներ պարունակող ազնագրում վավերականության նշումներ չեն կատարվում։ Ազնագրի վավերականության ժամկետը երկարաձգելու համար գումար չի գանձվում, սակայն օտարերկրյա պետություններում վավերականության ելքի վիզայի նշումի համար կվճարեք 1000 դրամ։